Իսկապես բավականին բարդ է այս ժամանակահատվածում խոսել ընդհանուր առմամբ իրավական մարտահրավերների մասին, երբ մենք նույնիսկ տեսնում ենք, որ այն պրոակտիվ ռեժիմով է իրականացվում։ Այսինքն մենք տեսնում ենք, որ բռնաճնշումները հասել են այնպիսի մակարդակի, որ մենք կարող ենք ունենալ իրավական հարցերի վերաբերյալ քննարկում եւ դրան զուգահեռ տեսնենք նոր իրավական մարտահրավերներ։ Սա իսկապես արդեն տպավորություն է առաջանում, որ աբսուրդի ժանրից է, բայց սա է մեր իրականություն։ Բայց մեկ հանգամանք կա, որը իհարկե այնպես չէ, որ դրական լույսի ներքո եմ ներկայացնում, բայց փաստ եմ արձանագրում։ Մենք այս իրավիճակը տեսել ենք 3 տարիների ընթացքում։ Սա նորություն չէ։ Մենք տեսել ենք ինչպես 44-օրյա պատերազմի ժամանակ, որ մարդիկ փորձում էին ներկայացնել իրական վիճակը, դրա համար բերման էին ենթարկում, դրա համար տուգանում էին, ճնշումների էին ենթարկում։ Սա նորություն չէ։ Կորոնավիրուսի համար դիմակ չկրելու տեսանկյունից մարդկանց իրենց տերմիններով ասած պարկեցնում էին ասֆալտին կամ փռում էին ասֆալտին, սա արդեն իրենց տերմինաբանությունն է, որի ներբերանգները իդեպ ես լավ չեմ տիրապետում, բայց օրինակ Հայաստանի Հանրապետության դատախազությունը շատ լավ կարողանում է մեկնաբանել։ Օրինակ ես չգիտեի, որ մուրճի ֆենոմենը որպես երևույթ քարոզարշավի ընթացքում օգտագործելը, ասելը, որ այդ չագուջը տալու ենք մարդկանց գլխներին, դատախազությունը իզորու է մեկնաբանել եւ իդեպ շատ բծախնդրորեն։ Ցավոք սրտի դատախազությունը նույն կերպ չի կարողանում մեկնաբանել բոլոր այն աբսուրդ միջնորդությունները, կալանավորումների, որոնք ներկայացվում են։ Տեսեք, մենք ինչի պատկեր ունենք, հա? Սյունիքի մարզի բոլոր ըստ էության համայնքի ղեկավարները այսօր կալանավորված են։ Հարց է առաջանում, չէ՞։ Կարող եք քրեական հետապնդում հարուցել։ Հարուցեք։ Բոլորս գիտենք, որ անձինք անմեղ են, մինչև հակառակը չի ապացուցվել օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Գործեք հարուցում, հարուցեք։ Ինչի համար եք մարդկանց կալանավորում։ Այս կալանավորման ֆետիշը արդեն մի քիչ կարծես թե կարելի ասել մարդկայնորեն անընկալելի իրավիճակի է հասել։ Այն, որ դատավորների նկատմամբ այսօր կան հստակ ճնշումներ, բոլորս էլ տեսնում ենք։ Այդ տեսարանը նաև սահմանադրական դատարանում էինք տեսել, որի մասին կխոսենք որոշակի կարճ ժամանակ անց, բայց բոլոր դեպքերում մի հետարքիր հանգամանք նշեմ։ Բոլոր կալանավորման որոշումները, որոնք դուք տեսել եք այս ընթացքում կայացվել են, ենթադրենք Արուշ Արուշանյանի նկատմամբ, Մխիթար Զաքարյանի եւ այլն, մենք այդ պատկերում մեկ օրինաչափություն ենք տեսնում։ Բոլոր այդ դատավորներին շատ լավ գիտի փաստաբանական համայնք։ Բոլորին։ Ենթադրենք Կարեն Ֆարխոյանը, որ պետք է կալանավորեր Արուշ Արուշանյանին, նույնիսկ կարծում եմ աշխարհի ամենաօպտիմիստ մարդը կասկած չուներ։ Այսինքն ամենաօպտիմիստ, որ ենթադրենք նույնիսկ կայծակ ամպրոպի ժամանակ միշտ հավատում է, որ րոպե շուտ արևը դուրս է գալու։ Այդ Կարեն Ֆարխոյանի դեպքում այլ տարբերակ չկա։ Ինքը ինչ պետք է աներ, պետք է կալանավորեր։ Այլ կարծիք գոյություն չունի։ Կամ օրինակ պրոֆեսոր Չարչյանի դեպքում հայտնի Մելիքսեցյան Արմինեն, ինչի երկրորդ կարծիք կար, որ ինքը պետք է կալանավորեր։ Իհարկե պետք է կալանավորեր, որտեղ կան դատավորներ եւ կան պարզապես դատավորի, կարելի ասել, կեցվածքը ֆորմալ առումով ունեցող, բայց բովանդակային առումով չունեցող անձինք։ Մենք բոլորս դրան շատ լավ սովորել ենք եւ ես ցավով եմ արձանագրում, որ մեր հանրության ստվար զանգվածն էլ դարձել է այդ դատավորների բացահայտման սաղ հմտությունները տիրապետող, որտեղ բոլորն են արդեն դա պատկերացնում։ Բայց հարցը չէ առաջանում, իսկ ինչու է հենց այդ դատավորներին մակագրվում։ Մեկ գաղտնիք բացահայտեմ, նախաքննության փուլում կալանավորման միջնորդությունները մակագրվում են բացառապես ձեռագիր։ Այսինքն Երևան քաղաքի ընդհանրավայրության դատարանի նախագահ ձեռագիր որոշում է, որ օրինակ Արուշ Արուշանյանի գործը կալանավորման վերաբերյալ հարցը պետք է քննի ոչ թե ենթադրենք դատավորներից Դավիթ Հարությունյանը, Արման Հովհաննիսյանը, Շենգավիթ նստավայրում Դավիթ Բալայանը, օրինակ եմ բերում դատավորների, որոնց վարկանիշը մշտապես եղել է շատ բարձր, թե վերջին 3 տարիների ընթացքում, թե դրան նախորդող ժամանակահատվածում, բայց այն իհարկե մակագրվում է օրինակ Կարեն Ֆարխոյանին, որը իդեպ կարծում եմ պարոն Արուշանյանին կալանավորելու գայթակղություն այս իշխանություններից եւ պատվերները կատարողներից զատ վստահ ունեցել են թշնամական երկրի իրավապահները։
եւ օրինակ պատկերացնել, որ նման կալանավորման որոշում կկայացվեր նաեւ Ադրբեջանի դրոշի ներքո, չկասկածեք։ Իրենք երևի պարզապես ցավում են, որ այդպես չի եղել, բայց ոչինչ, պարոն Ֆարխոյանը այդ դերը լիարժեք իրացրեց։ Մյուս հանգամանքը, որը կարող եմ ասել, կալանավորման բոլոր միջնորդությունները ունեն մեկ ընդհանրություն, դրանք անհիմն են։ Այսինքն մենք չենք տեսել դեռ մի դեպք, որ օրինակ կալանավորման միջնորդությունը ներկայացնեն եւ այն լինի հիմնավոր։ Այսինքն իր մեջ պարունակի անհրաժեշտ հիմքերը։ Ենթադրենք ասում են, որ մարդը կխոչընդոտի։ Այսինքն օրինակ ամբողջ կյանքը անբասիր համբավ ունեցող պրոֆեսոր Չարչյանը ինչ որ մեկին պետք է խոչընդոտի, եւ իդեպ կյանքը ցույց տվեց, որ մենք ճիշտ էինք։ 65 վկայի լսել էին, 65-ից ոչ մեկ վատ ցուցմունք կամ իօքուտ նախաքննական մարմնի ցուցմունք չի տվել, որևէ մեկը կաշկանդված չի եղել, կյանքը ցույց տվեց, որ մենք ճիշտ էինք, որովհետև նաև այդ հարցաքննությունները սկսել էին այն ժամանակահատվածում, երբ պրոֆեսոր Չարչյանը ազատության մեջ էր, բայց բոլոր դեպքերում իրան մինչ օրս կալանավորման տակ են պահում։ Այսինքն սրանով ինչ են ուզում ցույց տան։ Կարծում եմ ուզում են պարզապես վախեցնել հասարակության։ Հարց է առաջանում։ Պատերազմով անցած հասարակությանը նման ցավալի իրականության մեջ ապրող հասարակությանը ինչով վախեցնես կալանավորումներով կամ վախեցնես դրանով ինչ նպատակ հետապնդես։ Ես կարող եմ ասել, որ այս նույն իրավիճակը բոլոր մյուս քաղաքական այս ռեպրեսիվ մեքենայի իրացման դեպքում առկա է։ Բացառապես անհիմն միջնորդություններ։ Եվ հարց է առաջանում. լավ, արդյոք միակ խափանման միջոցը դա կալանավորումն է։ Իհարկե ոչ։ Իսկ ինչ որ մեկը վերացրել է գրավը որպես խափանման միջոց, ինչի գրավը չեն կիրառում, որտեղ ունեն մեկ նպատակ՝ ցույց տալու, որ մարդիկ, որոնք ամեն կերպ մասնակցել են Արցախի ինքնապաշտպանությանը, Հայաստանի Հանրապետության ինքնապաշտպանությանը ցավոք սրտի, հենց իրենք համայնքի ղեկավարները կազմել էին ջոկատներ, զենքը ձեռքին կանգնած էին սահմանը պահելու առաքելության համար, այսօր լինեն կալանավորված։ Դրանով ինչ ազդակ ենք տալիս, կամ ինչ ենք շահում դրանից։ Էլի եմ վերադառնում եմ առաջին մտքին, գործ եք ուզում քննեք, ինչի եք կալանավորում։ Որտեվ գիտեն գործն էլ ինքնին անհիմն, կարելի ասել ջուր է գործը, գոնե կալանավորում ունենան, որ դրանով ինչ-որ մի նպատակի ծառայեցնեն։ Հետևաբար կարելի ասել նաև ցավում եմ, որ այստեղ ներկա չի իմ ենթադրենք գործընկերս Էրիկա Ալեքսանյան, ով ամենայն մանրամասնությամբ կներկայացներ, թե դատական նիստին օրինակ պարոն Արուշանյանի խափանման միջոցի ինչպիսի իրավիճակ է տիրել։ Ինչ հանգամանքներ է կարողացել քննիչ դատախազը ներկայացնել, իրականում ոչինչ։ Նույնը նաև մյուս մեր գործընկերների դեպքում Լուսինե Սահակյանը ներկա գտնվեր կամ Երեմը Սարգսյան, մի խոսքով իրավիճակը այդպիսինն է, հարգելի գործընկերներ, գործ ունենք աբսուրդի հետ, գործ ունենք իրավական տիրույթից դուրս մի քաղաքական process-ի հետ, որին մասնակից են առնվազն իրենց կարգավիճակով իրավաբաններ, բայց դա բնավ չդառավ իրավաբանություն։ Եթե դատավորը նման պայմաններում կալանավորման որոշումներ է կայացնում, ինքը հենց իր դատավորի կարգավիճակին, պարտականություններին, առաքելությանը դեմ է գնում։ Սա իրավաբանություն չէ։ Սահմանադրական դատարանը, Վճռաբեկ դատարանը, Եվրոպական դատարանը քանիցս ասել են, կալանավորումը ծայրահեղ միջոցն է։ Կալանավորումը պետք է կիրառես այն դեպքում, երբ իսկապես ունես փաստական տվյալ, որ X մարդը գնում է մյուսին ասում է, գիտես ինչ կա, սենց կպայես քեզ կամ նենց ցուցմունք կտաս։ Հարց կառաջանա, արդյոք այս դեպքերում գոնե դրա կեսի տվյալը կա թե ոչ։ Իհարկե չկա, բայց կալանավորումը կիրառվում է։ Եվ կրկին վերադառնալով մտքից, ցավալին այն է, որ մեր գործընկերները այսօր ներկա չեն կարող այստեղ լինել, նաև ձեր հարցերին պատասխանել, նաև ավելի մանրամասն ներկայացնել, մեկ պարզ պատճառով, որովհետև դա էլ թույլ չեն տալիս։ Այսինքն աբսուրդը պրոակտիվ է։ Այսինքն նման ռեժիմով ողջևորված քաղաքական հետապնդումներ անելը իհարկե կանխատեսելի վարքագիծ է, կրկին նորություն չէ, բայց առնվազն արդյոք սա է հիմիկվա մեր իրականության մարտահրավերը, առաջնայնությունը։ Կարծում եմ, որ նույնիսկ ամենակրկին օպտիմիստ կամ պեսիմիստ մարդու համար ակնհայտ է, որ դա չէ։ Ինչի է այդպես արվում։ Կարծում եմ զուտ քաղաքական նեղ
նպատակներից ելնելով։ Իբր այս հասարակությանը վախեցնելու կամ պառակտելու։ Իբր դա պակաս էին արել, բայց վախեցնելը կարծում եմ արդեն բոլորի համար է հասկանալի, որ չի ստացվելու։ Մեկ օրինակ բերեմ, դուք տեսաք պարոն Արուշանյանին, երբ արդեն ձերբակալել էին, արդեն կալանավորման որոշումն էին կայացնում մի խոսքով, իր խոսքերը ուղղակի լսեք։ Լսեք իր խոսքերը, իր վարքագիծը, դուք այնտեղ 1% վախեցող մարդու եք տեսնում։ Նույնը կարող եմ ասել նաև Սիսիանի քաղաքապետի, մյուսների վերաբերյալ։ Հետևաբար սա կարելի ասել ուղղակի անիմաստ ռեսուրսի վատնում է, որովհետև նաև վստահաբար կարող եմ ասել, բոլոր այդ անձինք լինելու են ազատության մեջ։ Ինչքան էլ այս ֆետիշի իրացումը ապահովեն, սպասարկեն, դա երկար չի տևելու, վստահեցնում եմ։ Շնորհակալություն։